Պատերազմից հետո առաջին անգամ Արցախում ադրբեջանական դիպուկահարի կրակոցից քաղաքացիական անձ է զոհվել։ Դեպքը տեղի ունեցել այսօր կեսօրին Մարտակերտի վարչական շրջանում։ Մարտակերտին մոտ գտնվող նրանայգում աշխատելիս 55-ամյա տղամարդը թիրախավորվել է ադրբեջանցի դիպուկահարների կողմից։ Գնդակը դիպչել է տղամարդու սրտին։ Նա տեղում մահացել է։ Խայտառակություն ասա, ես արդեն չեմ պատկերացնում, էլ ես գործողություններս են շարունակելով ինչ են պատրաստում անեն իշխանությունները։ Ուղիղ սրտին, այսինքն սա հենց թիրախավորված, հենց ուզելեն սպանել, ես այլ կոչվում է խաղաղ ժամանակ։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից հայտնում են, որ ժամը 14-ի դրությամբ այնտեղ աշխատում են քննիչները։ Տեղեկատվությունը փոխանցվել է ռուս խաղաղապահներին։ Նշենք, որ նախկինում ադրբեջանական կողմը պարբերաբար թիրախավորել է սահմանամերջ շրջաններում քաղաքացիական բնակչությանը։ Վերջերս էլ ադրբեջանցիները խոչընդոտել էին Մարտոնու շրջանում բերքահավաքի աշխատանքները։ Իսկ ավելի վաղ ադրբեջանցիները Սարուշեն գյուղում գնդացրով կրակել էին դաշտում տրակտորով աշխատանքներ իրականացնող գյուղացիների ուղղությամբ։